քննարկել, արդյոք հայ-ռուսական հարաբերություններում վերջին, այսպես, կնճիռներից եք խոսել, վերջին խնդիրներից եք խոսել, այսինքն ԵԱՏՄ, ԵՄ, երկընտրանքը, որ մեզ առաջարկել են, այդ թեման կրկին ձեր հետ զրույցում խոսվել է, թե ոչ։ Արդյոք կրկին վերջնագիր է ներկայացել։ Լսեք, իմ գործընկերոջ ծննդյան կապակցությամբ ա եղել զանգը, եւ ես պետք է ասեմ, որ ամենալավ եւ հարգալից հարաբերություններ ունեմ Դաշնային խորհրդի ղեկավարի հետ, եւ մենք խոսում ենք բաց, մշտապես խոսում ենք ուղիղ, երկստեք հարգանքի տրամաբանության մեջ, եւ հիմնական խոսակցությունը եղել է անձնական եւ ծննդյան կապակցությամբ, զանգը այդ կապակցությամբ ա եղել։ Ենթադրում եմ, որ Ստամբուլում մի քանի օրից ես մեկնում եմ Ստամբուլ, ինքը նույնպես այնտեղ լինելու է։ Ենթադրում եմ, որ այնտեղ կշփվենք, ոչ թե պաշտոնական հանդիպման մասին է խոսքը, ենթադրում եմ, այնտեղ կշփվենք, բայց IPU 152-րդ, IPU 152-րդ համաժողովն է, որը տեղի է ունենալու Ստամբուլում, եւ բազմաթիվ խորհրդարանների ղեկավարներ են այնտեղ լինելու։ Նախատեսված հանդիպում կա այս պահի դրությամբ երկու գործընկերոջ հետ, մի խոսքով։